Ընտեմը պիրոլ սուգորև պիրոլ անդեմ է ժուրնալիստի նինո առազաշոլիվի մուշավ։ Պիրոլի օգրոտ օգիոս օլիմպիադազը Սակարթոլոս ծիուդոս ախալի օլիմպիելի օգրոս մեդալոսանի խավս լաշա բեկահուրմա, պինալշի գերմանել է Համդենի մես ատիտ նա ամդույլատ գադապարա, սոցիալոր պոլիտիկուրի պոնիդը սիխարումիս գասազիարեպլատ խոյլա գագուայրթիանը այս կանսակ ուտրեպիտի գրնովոտը սոցիալոր կսելշիմ, սատաց վիրուսուլատ հրծելդեպոտը գամարջո� չեմպիոնի խազեքոս, կամարջովա, տալիան դիդի մատլոբարով միղեպ չյոնս գացեմ աշի մոնեց, իլ ոպաս գիգզավնիտ, գում խուրուալ է միլոցվեպս, դա ձալիան դիդ մատլոբաս ամ կամարջովիստույս։ Մոգի սալմեպիտ, լաշա, Ավա կարձտեպա զարևից խոմ Սակարթոլ ոդան։ Պիրուել մինդագիր եկա։ Պիրուելի ավարույց զամբերի եկ ավտետա։ Հայիս եմ է մամա չիմ տա ուրեք է պիրուել էր։ Շեն թյթոն դա ուրեք է։ Եկ եմ է թյթոն դա ուրեք է։ Հոցի Շոգշի որս չերիս եմ, ույջ էր ուսրակասնակաս ոլմպիադիս ոլմպիադիս ոլմպիադիս։ Ոցնեպիսք են, խո, ոտխի ոլմպիադիս օքրոգակ վիցիտ ոցնեպա, դա խոյլա վիզի արեպ, թա ամշեն սուրվիլս, դա մին դարոմ ռած դամուկի դեպուլի է, չոյնս է գուլշեմատքի ուրեպսը, խո, խովլթույս գրզնով դե, չոյնս պխարդա չերաս։ Լաշա, ռոգոր գակ մխարի։ Մխարի ծատա կատեխիլ իմ կոնդա։ Սոտ անտքի ոտա շաջումիս կաստած մագրամ, միզնիս կեն շտովլա չտովլա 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 չտովլա։ Իցիրա, այ մեվ իցի բևրի սպորձմենիս շոբելի, ուպրո դեդեպիր, այսատ սուստ գուլի ակս, մա չորիս, վեր ու ուրեբ ընխոմ էր, ասետ պայեքրով աս, իմիտ ոմրոմ իցի անրոմ տրավումաստանարի դակավշրեպուլի, Այդա ավոլ պիս եկլեսի աշի արիս խամը չեմի շաջի բիստեղս ուել մի ուրեպս խամը։ Մարդլա։ Դա այս է իկևս խամը տանեխած ալիան ներույ ուլում պետրամ արոմ կոնդա, դա խամը թում է տես սկանիստի դա։ Մոգի, մոգի կիտխավս խոլ, մե այդ կիվիլս, ամոց մեպսկ տկիվատու առան չեն, մագալիտատ արույց եխա դղես դիլաս գիսմին է ինտերվիուշի, էրդերցա տելևիզիո ինտերվիուշի, ամբով դիրով իրվել շերջի բրզպ, իրվել Շեքոտրիս ծին կամոնխնելա, կամոնխնելան ես տխոգի միր խետամ, չեմ դեկսով, չեմ դեկ առատամ միրիք էտը, չեմ դեկ պինալիրը մովգը մերը դա ուրեք։ Լաշա, ռասուպ իրեպ միլիոնս, ռոմլսած Սակարթոլ ուդան ոգրոս մեդալոսնըպ Մեորը բեպիած կագվացանի, խո, թխմունցտայք սիցլիս, խոմ գիխարվար, բե, ասեք իտխեպիտ, այխար ուգոր ուխարխար ծարմոգիտ գենի է, խո, խո, մրացատը ծրեմլի մոմերի, աղար մեգոնը գուշին դելիշենի ծարմատեպիս մերը, շենձըք, իդե թու մոմատ գեպոտը, ծրեմլի էմիգրանտի ոջախից այուրեպիս ուկան դաբրունեբա, դամդույլը ծանցեն սիտի ուրի թեմա ախլա, մագրամ, կիդև ռագակուս գեգմաշի։ Կարգի, մոդիպ, ծոտախանչ, դագի բրունդեպի, տիսև, շենց եք իմ զուրակ ախաբրիշուս մինդ,